Ես ուզում եմ ձեզ ներկայացնել, ովքեր չեն ճանաչում, կարող եմ այդ մասով նույնիսկ չեք ճանաչում, մեր օրվա հյուրին, ուրեմն պարոն Արման Դիլանյանը սահմանադրական դատարանի դատավոր է, և բայց դրանից առաջ և ամենաառաջ բարեպաշտ քրիստոնյա մարդ է, և գրեթե ինչ եկել եմ Արգավանդ ճանաչում եմ իրեն, որտեղ հաճախ եկեղեցի էր գալիս, վերջի շրջանում ավելի հազվադեպ, բայց նախկինում շատ ավելի հաճախ գալիս էր, աղոթում էր, և այդպես իր կյանքը փորձում է ապրել քրիստոնեական կարգուսակի բարեպաշտության մեջ, և ուրախ եմ և շնորհակալ եմ, որ այդ իր բազմազբաղ վիճակի մեջ համաձայնվեց այսօր մեզ գալ, այսօր էլ շատ անակնկալ զբաղվածություններ ուներ անձնական, բայց եկավ հասակ, որ խոստացել է, այնպես որ շնորհակալ ենք։ Ես շնորհակալ, Ֆերան ջան, ես հնարավորության համար իրականում ինձ համար շատ հաճելի է կտրվել մեր հարավարական հոգսերից, շփվել և ձեր հետ, Ֆերան ջան, և հավատացյալ, չեմ զրան այդ բառը ասել, հավատացյալ ընկերների հետ, որովհետև իսկ աշխարհի բոլոր հավատացյալները իրանք իրար ընկերներ են։ Առավել եղբայրներ են։ Եղբայրներ են, հա, առավել եղբայրներ են։ Միշտ հավատքի մեջ եմ եղել, Տերա ջան, և ես հիշում եմ շատ փոքր էի, երևի դպրոցական էի, կամ առաջի երկրորդ դասարան էի, իմ համար Աստված ոնց է բաց այդ վրել, իմ տատիկի միջոցով, տատիկս էր, որ ձերքից սկսած նա։ Մեր ժամանակ որ եկապում։ Գետապ։ Ստեղ գետապում եկապում։ Գետապում եկ։ Հավատացյալ պատում եկ։ Գետապից է։ Հա, ես գետապից եմ, ես իմ ծննդավայրն է, ճիշտ է, հիմա քաղաք են կապում, բայց ես գետապում եմ ծնվել, մեծացել, իմ երջանիկ մանկությունը, ինչպես ասում են, անցել է գետապում։ Տատիկս ձերքից բանած եկեղեցի էր տանում ինձ, ինքը միգուցե այդքան խորությամբ չէր պատկերացնում, ինչ է հավատք և փիլիսոփայությունը, միգուցե այդ շատ բարձր մակարդակով չէր տիրապետում, բայց ինքը այն ազնիվ սրտով էր աղոթում ասում, պարզ էր, այո, այո։ Եվ ինքը ձերքը բռնած տանում էր, ինքը այդ ժամանակ մի խնդիր ուներ, ասում էր, Աստված պապիկին աղոթի, որ քեզ հանգարճ չտանեն Աֆղանստան ծառայից։ Այն ժամանակ աֆղանական կռիվը հեշ ժամանակներն էր, շատ բան լեգենդներ էին վատ գալիս պատմում, տատս սարսափած էր դրանից, և ինձ տանում էր այդպես եկեղեցի, ասում էր Աստված պապիկին ուր խնդրի, որ քեզ հանգարճ, որ մեծանաս չտանի Աֆղանստան ծառայից։ Հիմա տենց սկսեց ծանոթություն ասել, Աստված իմ ուր Աստված պապիկ էր դեր։ Ու երևի տենց էր տպավորվեց իմ մեջ, ինքը որպես պապիկ, այսինքն ես ոչ մի անգամ չդադարեցի իրան, թե որպես կենդանի միշտ իմ կողքը գտնվող էր, միգուցե դա էլ ինձ որոքներ, որպեսզի ամուր ժամանակահատվածում իմ հետ տանեմ և հավատքը, և ապրելով այս աշխարհի կյանքում, ապրելով և անցնելով այդ ամեն ինչ միջով, միշտ իրեն զգալով իմ կողքը, վերացական չստացվեց, ու շատ օգնեց, բնականաբար ինչպես բոլոր երիտասարդների մոտ իմ մոտ էլ միշտ այդ հարցերը ցակում, առաջի հարցը որ չի դրվել 8-րդ դասարան կամ առաջի կուրս 18 տարեկանից որ մարդը մոտ առաջանում, ինչի համար կյանքի իմաստն է, չէ՞, ասենք մեծ հարցեր տալու ես եւ ինչ որ մեկը գտնում է, ինչ որ մեկը չի գտնում, ինչ որ մեկը մտածում է, որ ինքը գտել է, բայց իրականում շատ մեծ հարց է գտել, թե չէ՞, բանը։ Հա, վեսի ուղակի տենց ծանոթության հետ կապված, միթեթեր ես ուզեցեմ նայն հատքի մասին։ Բար ասել, իսկ ինչ վերաբերում է մեր այսօրվա թեման, ես ինչպես հասկացա, մեր, ինչպես հիշում եմ Տերա ջան, մեր թեման այսօրվա նվիրված է դրույթ, վարտահրավերներ չէ։ Այո, այսօրվա մեր երկրի կամ մեր ժողովրդի առաջ կանգնած, մեր պետության առաջ կանգնած վարտահրավերների։ Միջով իմ տեսակետը որպես իրավաբանի է, որպես նաև հավատացյալ իրավաբանի հայտնել, ես ոնակ ուզենայի նաև մեր հավատակից ընկերներից հետաքրքրել, իրենք ինչ են հասկանում մարտահրավերը իրենց համար որն է, ինչ են իրենք ուզում որպես մարտահրավեր, այսօրվա հոգու, ընտանիքի, հայրենիքի համար, ու շատ հետաքրքիր է էլի լսել նաև, լսել ինչ են իրենք կարծում, նոր հետո շարունակեին, եթե ես մարտահրավեր ասելով ես հասկանում եմ այն խնդիրները, որը կարող է ընտանիքը խարխլել, մեզ ժառանգված սրբություններից հեռացնել։ Ավելի կոնկրետ ասել։ Հեռացնել Աստծո։ Մեզ դրսից ներմուծվող կեղծ եղծ արժեքների, ազատությունների կամ արժեքների մեջ։ Իմ կարծիքով, եթե 20 հոգի հարցնենք, իմ մոտավորապես նույն պատասխանն են տալու, որովհետև մենք հենց առաջինը վախենում ենք
այն նոտար արժեքներից, որոնց մեր կարծիքով սպառնում են ընտանիքին, իսկ մենք իրականում սպառնում են իրենք մեր առաջին երթին ընտանիքին, այսինքն չեմ գալիս ընտանիքից ներաճա։ Հիմա միտքս, որ փորձեմ արտահայտել եւ կարողանամ կազմակերպել, ինձ թվում է հասկանալի։ Ես իհարկե այս հարցին պատասխանեմ որպես իրավաբան, որտեղ որպես հոգեվորական մենք ունենք մեր սիրելի Գրիգորը, որը շատ ավելի խորը, շատ ավելի լավ կբացատրի մեզ այս խնդրի օրացում։ Իմ համար այսօրվա մեր այս հանդիպման շրջանակում ես կփորձեմ հարցին պատասխանել որպես իրավաբան։ Տեսեք, մենք ապրում ենք 20-րդ 21-րդ դարում, որին բնորոշ է բազմաթիվ օրինաչափություններ, այդ թվում նաև այսպես կոչված զարգացման նկատի ունեմ, մարդության զարգացման, պետությունների զարգացման եւ պետությունների համագործակցության օրինաչափություններ, որոնցից մեկը գլոբալիզացիան է։ Դրա ապունքները դրվեցին իրականում ոչ թե 21-րդ դարում, այլ 20-րդ դարում, երբ առաջին և երկրորդ մեծ համաշխարհային պատերազմներից հետո ստեղծվեցին երկու ունիվերսալ բնույթի միջազգային կազմակերպությունը։ 19 թվականին, երբ որ ստեղծվեց ազգերի լիգան, որը հանդիսացավ միավորված ազգերի կազմակերպության իրավանախորդը, եւ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո 45 թվականին, երբ որ ստեղծվեց միավորված ազգերի կազմակերպությունը, միավորված ազգերի կազմակերպության շրջանակներում հրճակվեցին արժեքներ՝ արդյունքների պաշտպանություն, պետությունների փոխհամագործակցություն, հաղթական վերացում եւ այլն։ Բացի դրանից հրախուսվեց նաեւ այլ տարածաշրջանային միջազգային կազմակերպությունները ստեղծելը, այն առումով, որ ըստ այդ գաղափարախոսության, ունիվերսալ, այսպես ասած, գաղափարախոսության մարդկության կազմակերպման, այն խնդիրները, որ առաջացել են մարդկության առջև, հնարավոր չի լուծել միայնակ առանց ունիվերսալ, առանց պետությունների շրջանակներում։ Իհարկե, իր մեջ ռացիոնալ հատիկ ունի, բայց նաև դրա մեջ է թաքնված այսօրվա գլոբալիզացիայի սերմերը, այն ինչ որ մենք հիմա տեսնում ենք։ Եվ ստեղծվեցին բազմաթիվ միջազգային կազմակերպություններ մարդկությունների պաշտպանության ուղղությամբ եւ տարածաշրջանային եւ ունիվերսալ բնույթի։ Ստեղծվեցին, ունիվերսալ ասելով, ես նկատի ունեմ ամբողջ պետությունների ընդգրկող, հա, միջազգային պայմանագրեր։ Միավորված ազգերի կազմակերպության հովանու ներքո ստեղծվեց, հրճակվեց ընդունվեց մարդու իրավունքների համընդհանուր հրճակակիրը, որը ամսի 10 դեկտեմբերի կնշենք դրա օրը, այնուհետև քաղաքացիական քաղաքական սոցիալական մշակութային իրավունքների մասին պակտը 66 թվականի եւ մի շարք բազմաթիվ այլ ունիվերսալ պայմանագրեր։ Հետո, ինչպես ասացի, ստեղծվեցին նաեւ տարածաշրջանային միջազգային կազմակերպությունը։ Օրինակ Եվրոպական Միացյալ Եվրոպական Միությունը, Եվրոպայի Անվտանգության և Համագործակցության կազմակերպությունը, Եվրոպայի Եվրոպական խորհուրդը, դա Եվրոպական Միություն, Եվրոպայի խորհուրդը, դրանք տարբեր բաներ են, հետո բազմաթիվ այլ կազմակերպություններ։ Հայաստանի Հանրապետությունը մինչև այդ այդ պայմանագրերին և կազմակերպություններին մասնակցում էր որպես Սովետական Միության կազմում, այսինքն միջազգային իրավունքի սուբյեկտ այդ ժամանակ հանդիսանում էր խորհրդային միությունը, և մենք էլ իր սուբյեկտը հանդիսանելով, արդեն ներքին սուբյեկտը հանդիսանելով, իրենց հետ մասնակցում ենք հարաբերություններին։ Անկախությունից հետո, երբ որ մենք դարձանք ինքնուրույն սուբյեկտ միջազգային իրավունքի, մենք ինքներս սկսեցինք հանդիսանալ միջազգային պայմանագրերի կողմեր և սկսեցինք անդամակցել այդ միջազգային կազմակերպություններին, ունիվերսալ եւ տարածաշրջանային միջազգային կազմակերպություններին, եւ ստորագրել դրան շրջանակում բազմաթիվ միջազգային պայմանագրեր, այդ թվում նաեւ մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում։ Ստեղծեցինք համանդրությունը մեր, ամրագրելով այն արժեքները հիմնական, որ ամրագրված էր միջազգային կազմակերպությունների շրջանակներում, այդ թվում նաեւ խղճի, մտքի, կրոնի, դավանանքի, խոսքի ազատությունը, որպես այդպեսի, որպես մարդու հիմնական սկզբունք։ Այս սկզբունքը իրականում այնպես չի, որ մենք բացառիկ էինք եւ մենք կարող էինք չանել, ստիպված արեցինք, որովհետեւ ուզում էինք բոլորից ավելի լիբերալ դառնալ։ Այս սկզբունքը միջազգային պայմանագրերում ամրագրված սկզբունք է, եւ երբ որ մենք ստորագրում ենք միջազգային պայմանագիրը, մենք պարտավորվում ենք դրան համաժեք միջոցառումներ ձեռնարկել ներպետական մակարդակում, այսինքն ինչ ենք անում։ Մենք ըստ էության մեր վրա ստանձնում ենք պարտավորություն, չէինք էլ կարող չստանձնել, չէ՞, մենք չենք կարող, պատկերացրեք հիմա Հայաստանը իսկ իր համանապակ բնակչությամբ եւ ռեսուրսներով փորձում է լրիվ ինքնուրույն անկախ ինչ-որ քաղաքականություն անմալի դա։ Մենք ապամ պետք ամբողջի մասն ենք եւ պետքա խաղանք այդ ամբողջի կանոններով, այնքանով որքանով։ Եվ ստորագրեցինք այդ պայմանագրերը, ու այդ պայմանագրերում ամրագրված պարտավորությունները մեր համար պարտադիր դարձան։ Մենք ստանձնեցինք մեր վրա պարտականություն, իթիվս այլն նաեւ այստեղ ապահովել զանազան փոքրամասնությունների իրավունքները, զերծ պահել որևէ անձին, որևէ խտրականությունից կապված իր դավանանքից, գույնից, սեռից, ռասայից,
դիրքից եւ այլն։ Մենք հետո իրականում դա շատ լավ բան էր, շատ կարեւոր բան էր, Տիրաջան։ Շատ լավ է, մարդը դարձավ բարձրագույն արժեք։ Եվ եթե ուզում ենք խոհանանք իրականության մեջ, եթե մենք այդ ամեն ինչը առօք չենք իրարում, լրիվ քրիստոնեական արժեքներ ա, չէ՞։ Մարդ, մարդու ազատություն, սեր դեպի մեկը մյուսը, ոչ մի տեսակի, հա, առանց որևէ խտրականության եւ այլն եւ այլն։ Այդ խնդիրը, որ ես ասում չէ, այն սկսեց ինքը չարաշահվել։ Ինքը սկսվեց շարաշավել եւ սկսվեց շահարկվել։ Մենք հիմա ունենք այն, ինչ ունենք, այսինքն մենք ստանձնել ենք մեր օրը պարտականություններ եւ պետք է այդ պարտավորությունները կատարենք։ Այս առումով մենք պետք է շատ առողջ դատենք եւ առողջ քննադատենք այն, ինչ որ տեսնում ենք, այն, ինչ որ անում է մեր պետությունը, ինչ ասել կուզեմ սրանով։ Ես շատ հաճախ եմ հանդիպում իմ ընկերներին, որոնք որ անընդհատ պետությունը այսպես, պետությունը այնպես, պետությունը սա պետք անի, պետությունը նա պետք անի։ Չգիտեմ, այս ուղղությունեն ես հիմա չեմ ուզում որևէ ուղղության անուն տալ, հա, որևէ փոքրամասնությանը կոնկրետ առանձին վերցած առադառնալ, բայց սրանց այսքան տեղ է տալիս, նրանց այսքան տեղ է տալիս, իրականում պետությունը տալիս է այնքան տեղ այդ ուղություններին, այդ կազմակերպություններին, սեկտաներ կլեն, թե ինչ կլեն, ինչքան տեղ, որ իրենց տալիս են միջազգային իրավունք, այսինքն ինքը ուզի չուզի, մենք ապրում ենք մի հատ այնպիսի պայմաններում, որ ուզի չուզի այդ տեսակի իրավունքները տալու է պետությունը։ Տեսեք, մենք չենք կարող ինչ-որ կաղապարի մեջ մտնել մի կողմից, որովհետև դա կտանի կործանման։ Մյուս կողմից, եթե ուզում ենք կաղապարից դուրս գալ եւ ապրել լիարժեք, դառնալ միջազգային հանրության լիարժեք մաս, մենք պետք է այդ հանրության հետ, այդ միջազգային կազմակերպություններ եւ մյուս պետություններ հետ համագործակցենք։ Համագործակցելու համար այդ պայմանները դրանք են։ Պետք է ստորագրենք այս միջազգային պայմանագիրը։ Պետք է մարդ իրավունքների համար ստեղծենք այս հենքը, այս ապահովենք, այն ապահովենք, այսինքն սա նորմալ երևույթ է։ Պրոբլեմը սկսվում է պետության ներսում իրականում։ Պետության ներսում, բայց ոչ պետության մեղքով։ Տեսեք, այդ նույն իրավունքներն ու ազատությունները, որ տրված են մյուս սեկտաների համար կամ այդ մյուս ուղղությունների համար, որոնք կարողանում են լիարժեք օգտվել, չէ՞ որ դա մեզ էլ է տրված։ Ինչենք մենք միշտ մտածում, որ այն իրավունքները, որ ամրագրված են միջազգային կազմակերպի միջազգային պայմանագրերով, սահմանության մեջ եւ այլն, դրանք իրականում հնարավորություն է տալիս միայն այդ փոքրամասնությունին, ամենևին, այո, աղանդավարներին եւ մյուսներին։ Ո՞վ է ասում, որ այդպես է։ Մենք մեզ այդ նույն հնարավորությունները, այդ նույն իրավունքները տրված են, այդ նույն իրավունքները վերապահված են։ Պարզապես մենք պետք է ճիշտ օգտագործենք դրանց։ Մենք մտածենք հիմա հանգստացել ենք։ Մենք ավանդույթի ուժով պահում ենք մեր եկեղեցին։ Մտածում ենք տենց իներցիայով էլ գնալու է այդ ամեն ինչը։ Բայց այդպես չի։ Այն մյուս ուղությունները շատ լավ, ինտենսիվ, ակտիվ պայքար են տանում, քայքայում են օգտագործելով օրենքի տված բոլոր այդ հնարավորությունները։ Բոլոր հնարավորությունները են կրկնում, որը մենք իրականում չենք օգտագործում։ Եվ ըստ էության, իմ խոյն համոզմամբ, այդ մարդավար իրավական խնդիր, դա միայն մի ասպեկտով է։ Հարցակումը դեպ ընտանիքի դեմ, հարցակումը մշակույթի դեմ, ազգային արժեքների եւ անատականության դեմ ազգային, դա իրավունքը, դա ընդամենը մի գործիքներից մեկն է։ Իմ ընկերների կոլեգաների հետ զրուց ենք անում, դա է կապված կաթողիկոսին անվտանգության երաշխիքների դրամադրելու հետ, հա, բանա, թիկնազոր դրամադրելու հետ եւ այլն, այդպես թեման բացվեց։ Ազգային ժողովուրդ մերժեց, այո։ Կապված դրա հետ տղաներս քննարկեցինք, շատ ծավալվեցինք։ Ես ինչ եմ, ուրեմն ասում եմ իրականում ագելիներ ես ասում։ Մենք չենք կարող ուրիշ բան անել։ Մենք պարտավորենք այդ իրավունքները հարգել, մենք պարտավորենք։ Ասում եմ դրա դեմ պայքարը, ասում դրա դեմ պայքարը հետեւյալն է։ Հիմա տեսեք, մենք առանց տեսնում ենք ծել այդ բանը, հերոստատեսության նորություններով տեսնում ենք, որ ինչ որ մի տերորիստ գնաց եւ ինքնա ոչնչացման միջոցով, այ այդ մի քանի օր ստանաց։ Ասում եմ, այդ մարդը պատրաստ է, հոգեբանորեն արդեն ինքը պատրաստ է բարձրագույն զոհաբերության, հա, գնա իր կյանքը զոհի, հանուն իր գաղափարի, հանուն իր հավատքի։ Դու այդ մարդուն ո՞նց կարող ես հաղթել։ Ուզում ես 100 հատ օրենք ընդունի, ուզում ես 100 հատ բերդ կառուցի, իրան տար կալանավորի եւ այլն, դու իր դեմ չես կարող պայքարել։ Գաղափարախոսության դեմ միակ պայքարը դա գաղափարախոսությունն է։ Ահանդավորության դեմ միակ պայքարը մեր եկեղեցին է, մեր ընտանիքն է։ Օրենքը ելեմ կկնում, միջազգային իրավունքը, իրանք այդ բոլոր հնարավորությունները տվել են իրենց համար։ Իրանք գալիս են, սկսում են իրենց գործունեությունը իրականացնել։ Չես կարող նրանց ձերբակալես, չես կարող արգելես, չես կարող կատեգորիա, չես կարող ասել, որ գիտեք ինչ կա, այս դավանանքը, այս ուղությունը, այս
փոքրամասնությունը օրենքից դուրս են համարվում, իրաց վրա օրենք չի տարածվելու եւ այլն, չես կարող դառնալ։ Դրանց դեմ պայքարի միակ եղանակը էլի հոգեվոր բնույթի է, էլի գաղափարախոսական բնույթի է, որովհետեւ տերորիստին կարելի է կտրել իր այդ գաղափարից միայն մեկ այլ գաղափարախոսությամբ՝ ավելի զորեղ, ավելի համոզիչ եւ ճշմարիտ գաղափարախոսությամբ։ Այստեղ ամենադժվարանը որ այդ ճիշտ ճշմարիտ գաղափարախոսությունը հասցնես այդ մարդուն։ Լինեն մարդիկ, որոնք ի վիճակի կլինեն դա հասցնել եւ կունենան այդ հնարավորությունը ֆիզիկապես հասցնել այդ ճշմարիտ ինֆորմացիան, ճշմարիտ գաղափարախոսությունների մարդկանց ու իրանց ընտրից կտրել։ Օրենքի մակարդակով բոլորս հավասար են, եւ ոգևորականը, եւ ես, եւ գյուղացին, եւ Եհովայի վկան, եւ սևը, եւ սպիտակը, եւ կարմիրը, բոլորը հավասար են օրենքի առջեւ։ Դա նորմալ է։ Բայց եթե մենք ուզում ենք պահպանել մեր հայի նկարագիրը, անատականությունը, այի նկարագիրը, մենք պետք է հենց բոլորս միասին եկեղեցում գյուղում գաղափարախոսությամբ հասնենք նրան, որպեսզի այդ նույն օրենքը օգտագործելով, նույն օրենքի տված հնարավորությունը օգտագործելով, մենք հասնենք մեր ազգապահպան նպատակին։ Ինչու ասեմ օրենքը դա գործիքներից ընդհանրապես մեկն է դրա չէ, որովհետեւ երբ որ այսօր նայում ես, չէ՞, ֆիլմեր ես նայում, այն մի հատ օրինակ բերեմ, համոզված եմ, որ դուք ինքներդ եք, ես ընդհանրապես շատ կինոման եմ, էլի սիրում եմ լավ ֆիլմեր եւ նայում եմ շատ ֆիլմեր, ես ես վերջի եթե չասեմ 20 տարում, երևի կամ միգուցե ավելի շատ, որ փորձում ուշադրությունս դարել, օրինակ, պարս պրիմիտիվ օրինակ եմ բերում, հա՞, դրան։ Վերջի 20 տարում ես չեմ տեսել մի ֆիլմ, որտեղ քրիստոնեական հոգևոր ծառայողը կլինի կաթոլիկ, կլինի ուղղափառ, կլինի հայ, կապ չունի, հա՞, մեր ավանդական, ինքը այն մասական հետաքրքրություն եւ բան պոպուլիզմ վայելող ֆիլմերի մասն է խոսքը, գնի որտեղ հոգևորականը դրական պերսոնաժը։ Սա ստայում ենք, չէ՞, ուղղակի օրեն մենք միշտ ֆիքսում ենք, ասում ենք, տեսեք, ուղղակի օրեն մենք կենտրոնանում ենք ինչի վրա, կենտրոնանում ենք ուղղակի պորնոգրաֆիա գաղափարախոսություն կառուցվեց, ուղղակի դաժանություն կառուցվեց, ուղղակի այս ծայրահեղ ինչ որ անհասկանալի հանդուրժողականություն կառուցվեց։ Բայց մենք նայենք պարս մի հատ գործիք, էլի պարս պրիմիտի, որ անընդհատ կաթում է մեր ինտելեկտուալության մեջ։ Մի հատ ֆիլմ հիշեք, արևմտյան մի հատ ֆիլմ հիշեք, որտեղ հոգևորականը դրական պերսոնաժ է։ Այսինքն կարոզում են այն, ինչ որ ուզում են կարոզել։ Այսինքն կարոզում են հակա քրիստոնեական, հակաբարոյական այս բաները հիմնական այդ ֆիլմերի միջոցով նայել։ Դրա համար նույնիսկ եթե 1-2 ֆիլմ հիշենք հիմա, այտենց հաջողված է քրիստոնեական ֆիլմը, դրա կողքին հազարհատ հակառակ ֆիլմեր են։ Ես ասում եմ, ես համոզված եմ, որ չեք էլի շուտ երաժա։ Հիմա մենք Գորգոթան կնայենք, իրար հետ կքննարկենք այդ ապրանքը, որովհետև էլ եմ ասում։ Ռոմի Պապի մասին ֆիլմը հիշում եք, Հովհանես Պողոս II-ի մասին ֆիլմը։ Բանը հա, Կարոլ, որ Ստավշի Պապա։ Այդ ֆիլմը օրինակ բավականին հաջող ֆիլմ է, բայց դե հիմա տես հատուկ այդ ֆիլմերի կողքին ինչքան կա, որ հակառակ բանն են։ Դերա ջան, հիմա երբ որ գնանք երեխեքին հարցնել, դուք ո՞ւմ եք ուզում նորել։ Ես գիտեք ինչի նկատում եմ։ Նրանք, որոնք որ օրինակ են, իրականում ես ինքը հանդիպում եմ, որ տեսնում, ասենք օրինակ, ես ոչ մի դեմ բան չունեմ դրա դեմ, հալալ այդ մարդկանց, մուսուլմանական ֆիլմեր են նկարում, նայում ես մուսուլմանների այդ իրանց հոգևորականների իրանց վերաբերմունքը, իրանց խոսքը, իրանց կյանքի նկատմամբ այդ արժանապատվ վերաբերմունքը, բանը քեֆը գալիս է։ Համոզմունքների պահելը։ Հա, քեֆը գալիս, ասում ես, տեսեք, ու ո՞նց է դա ներկայացվում, ո՞նց է դա մատուցվում, առանց այն բաների, էլի, առանց այն կողքի խաղալիքների։ Եթե դու կարողանում ես կենտրոնանալ, իր խոսքը քեզ հասնում է։ Եթե դու գայթակղության տակ ես, դու գծի վրա ես կանգնած, դու անպայման գնալու ես դեպի դրան։ Եթե դու մի մարդ ես, որը ծնվել ես անկորոն մի երկրում, որտեղ ոչ մի տեսակի բան չկա եւ գնում ես սկսում ես մշակույթ ուսումնասիրել, իրական մշակույթ, այսինքն այստեղ հենց էլ է հարցը, նայեք, մշակույթ ուսումնասիրելը, եթե լա բացարձակ պրիմիտիվիզմի մակարդակի է բարձրացված, հասկանում եք, մարդին չեն թողում, մարդկանց չեն թողում, որ իրանք խորանան իրական մշակույթի մեջ, շատ մակերեսային է մատուցում մշակույթը։ Գնաս ընդունեք, հա, ֆիլմային այդ մշակույթի հետ փորձես ծանոթանաս, դու դրա միջոցով ուզենաս ինչ-որ բան կազմես, կգնաս կամ բան բուդդիստ կդառնաս, կամ մուսուլման կդառնաս, ավելի շատ քան քրիստոնյա, որովհետև չկա այդ նույն ապրումները, որ ունենում են այնտեղ հոգևոր հայրերը, եթե կան։ Դրա կողքից այնքան բաներ ասմուծվում, հա, այդ մարդկանց մեջ, որ չգիտեմ, ավելի շատ գայթակղություն է դառնում, քան ճիշտ գծած ուղիղ ճանապարհ է դառնում, հա, արդյունքում։ Ես մի ֆիլմ եմ հիշում, անկեղծ եմ ասում,
ռուսական ֆիլմ է, որ դրանից հետո միջև այսօր ոչ մի ֆիլմ չեմ տեսել, որ կարող համեմատենք Օսկարը։ Ես եմ տեսել։ Ոչ մի ֆիլմ չեմ կարա։ Այդ մի հատ, այդ ինչ արտակար ֆիլմ է, ես շատ տպավորված եմ։ Բայց դա հենց այդ բացառությունն է, այդ բացառությունները խոսում են հիմնականում ինչի մասին, օրինաչափության արկայության ապացույցը։ Ինչ մենք ասենք ռուսական կնայք։ Պոպ։ Չեմ նայ։ Նայք, չեմ նայ։ Քահանայի։ Դուրս է դա կելը փորձում կարիք տալ։ Դրան կելեն փորձում կարիք տալ ինչ-որ ձև։ Տերտեր, ոնց որ ասես այդը։ Շատ կան ֆիլմեր ռուսական, իրանք։ Հա, որովհետև իրանք են, ես դրանով հատուկ ասի արևմտյան ֆիլմերը, որովհետև դիտեմ թարգման православի։ Հիմա մենք խոսում ենք, որ օրինական դաշտում ես համամիտ եմ մեծ մեծառումով համոմետ եմ, այսինքն այդ հնարավորությունները մենք ավելի շուտ ունենք եւ ավելի շատ ունենք, քան այն երևույթները, որից մենք այսօր դժգոհում ենք կամ ինչի համար մենք բան ենք անում, զգուշանում ենք կամ տեսնում ենք դրա մեջ վտանգներ։ Մենք դրանից առաջ ունենք այդ հնարավորությունները մեր երկրի մեջ, բայց մենք մեր ունեցած հնարավորությունները լավ չենք օգտագործում, լավ չենք օգտագործել մինչև հիմա եւ նորից շարունակում ենք երևի թե լավ չօգտագործել ու ուրիշ տեղեր մեղքը փնտրել, ենթադրենք պետության մեջ, օրենքի մեջ, իրավական դաշտի մեջ, ես։ Ես հասկանալի եմ, համամիտ եմ մեծ մասշտաբով, բայց հարց ունեմ ուրիշ։ Իսկ կան աշխարհում երկրներ, որոնք այդ գլոբալիզացիոն, հա, համաշխարհայնացման տենդենսները կամ մոտեցումները մերժելով են ապրում։ Օտենտ օրինակներ կա, որոնք մեկուսացած են, ասեմ, որպեսի պահեն իրանց ինքնությունը կամ իրենց, չգիտեմ, ինչ բաներ իրանց չթելադրվի այդ արժեքներից համամարտկային պարտադրվի։ Ես ուրիշի պետությունների օրինակ։ Ես ուրիշ հիշել այդպիսի պետությունների օրինակներ, որոնք կարող ինչքանով ատեն։ Չէ, չէ, չէ։ Բելարուսն էլ լավ օրինակ չի։ Չէ, լավ օրինակի առաջ։ Արդյոք իրանք այտենց որոշակի օրեն պարփակ։ Դրա ջան, նայեք, այդ հարցին պատասխան իրականում դու պետք է մի հատ մի շարք գործոններ հաշվի առնես, տեսնես թե արդյոք ինքը այդպեսին է եւ արդյոք ինքը այդպեսին հանդիսանալով կարողանում է ապրել աշխարհում։ Մուսուլմանական երկրներ, արդյոք այդ մուսուլմանական երկրներին է, հիմա տեսեք, որպես կանոն դասական օրինակ մենք բերում են Իրանը։ Ասում են Իրանը շիիտական պետություն եւ այլն, ինքը պատվերը ինքը փորձում է իր արժեքներով ապրել։ Եկեք մի հատ հասկանանք նույն Իրանի պարագայում ունենալով այս ռեսուրսները, արելի ռեսուրսները, չէ՞, մարդկային ռեսուրսները, նավթ, գազ եւ այլն, եւ այլն, Իրանը փորձում է ինչ-որ ձեւ կռիվ տալ պահելու համար իր ազգային ինքնությունը, փորձում է պահել նաեւ կրոնի առումով, նաեւ ինչ-որ բան ստացում է իր այդ։ Երևի թե իմ համար ամենալավ օրինակներից մեկը ինքն է, որովհետեւ երևի դա վկայում նաեւ է, որ ոչ մի այլ ազգային պետության վրա այդ կարգի ագրեսիվ հարցակումներ եւ ճնշումներ տեղի չեն ունենում, ամենատարբեր մակարդակների, ոնց որ Իրանի նկատմամբ։ Իրանը փորձում է գնալ դրան, բայց Իրանը լա հասկանում, որ լրիվ պարփակվելով ինքը իմ կարծիքով չի կարող, ինքը դրա համար փորձում է գտնել գործընկերներ, որոնք կհամագործակցեն իր հետ առանց կպնելու իր այդ ինքնատիպությանը ազգային, հա, Չինաստանի հետ, Ռուսաստանի հետ, հա, փորձում է ճանապարհներ գտնել։ Նույն Բելարուսը, որը որ փորձում է այդ ամենի չի դեմ պայքարել, դերաջան, ինքը շատ լավ անում, ինքը պայքարում է, բայց ինքն էլ ունի իր կողքին այնպիսի պետություն, ինչպիսին Ռուսաստանը, եւ որի միջոցով կարողանում է մնալ բանի վրա, հա։ Եթե չլիներ Ռուսաստանը, մեծ հարցակ Բելարուսը կարողանա՞ր էս ու ինքը այդ կարգի քաղաքականություն տանել, թե չէ կարող տա։ Որովհետեւ նույն միջազգային պայմանագրերը, որ մենք ենք ստորագրել, ստորագրել նաեւ նույն Բելարուսը։ Ես հասկանում եմ ձեր արձակուրդից է գալիս, սոցցանցերում բանում Լուկաշենկոյի հետ համարցակ ելույթները եւ այլն։ Եկեք այդ առումով բան չանենք, միանշանակ չդատենք, որովհետեւ այստեղ խառնված ավայև քաղաքականություն։ Այսօր Լուկաշենկոն, չգիտեմ, չեմ ուզում շատ այդ քաղաքական ասպեկտների մեջ խորանալ, բայց Լուկաշենկոյի վրա ճնշումները, ասենք, ասեմ, շատ ավելի ուժեղ կլինեին կապված մարդկանցերի պաշտպանության հետ, եթե Լուկաշենկոն մի փոքր այլ քաղաքական իրավիճակում լիներ եւ մի փոքր այլ տեսակի հետաքրքրություն ներկայացներ նույն արևմտյան քաղաքական գործիչների համար։ Ես չգիտեմ, ես չեմ ուզում շատ ուղղակի դա շատ բան ասեմ, որտեղ վամ շատ բան ասելու իրավունք ունեմ, շատ բաներից էլ այնտեղ այդքան կոմպետենտ չեմ, որ ասեմ, էլի։ Լուկաշենկոյի հարցը
Այնտեղ ընդամենը ժամանակի հարց է։ Եվ եթե Լուկաշենկոն ինքը չնպաստի նրան, որ ժողովրդի ժողովուրդը ոքի որ արմով զորեղանա, եկեղեցին զորեղանա, վաղ թե ուշ, այդ ընդամենը օրերի հարց է, այնտեղ էլ կարող շատ ավելի վատ լինի, քան ցանկացած այլ ուժի եկը։ Մենք պետք է, տեսեք, մենք ունենք խղճի մտքի դավանանքի վերաբերյալ օրենսդրություն, ունենք սահմանադրություն։ Որսես նայում ես այդ օրենքները, նայում ես սահմանադրությունը, բացարձակ ոչ մի տարբերություն չկա եկեղեցինա որպես կազմակերպություն ստեղ, դե օրինակ մեկ էլ ավանդավորական կազմակերպություն, որևէ տարբերություն չկա։ Բայց մենք անհավասար դրության մեջ ենք ոչ թե օրենքի իմաստով, օրենքի իմաստով մենք բոլորս էլ հավասար ենք, բոլոր ուղղությունները, բոլոր մարդիկ էլ անկախ իրենց առանձնահատուկ հատկանիշներից հավասար են։ Մենք անհավասար ենք նրանով, որ թուլացրել ենք մեր զգոնությունը։ Մենք շատ ուժեղ ենք եղել, եկեղեցին ազգային է եղել, եւ մենք մտածել ենք այդպես է պետք լինի, ինքնահոս տենց էլ գնալու է։ Տենց էլ գնալու է, ոչ մեկ չի կարողանա սասանի կամ խաթարի հետ կայունություն։ Բայց իրականում այդպես չէ, այ հենց դրանից էլ օգտվում են այն մարդիկ, ովքեր ուզում են քայքայել մեր ընտանիքը, մեր պետությունը, մեր եկեղեցին վերաճը։ Իներցիայով է գնում ես ամեն ինչը։ Մի հատ կոպիտ օրինակով, այսինքն ամենալավ շինությունը, եթե աշխարհի ամենալավ շինությունը, այդ շինությունը չխնամես, չպահպանես, չնորոգես, ինքը մեկ է փուլ գալու, քայքայվելու է, ասում ես կարող փուլը չգա, գանը դեռ ուրիշները ապրեն։ Հա, եւ այդ շինությունը չի դառնա, չի մնալու ամենալավը։ Եթե վիրավորվում է ձեր ուղևոր այդ ձեր դավանանքի, ձեր խղճի, ձեր համոզմունքների հետ կապված ձեր իրավունքներն են ոտնահարվում, ոնց որ ցանկացած իրավունք, այդ իրավունքը նույնպես պաշտպանվող իրավունք։ Բայց դուք հայտնվել եք մի հատ դաշտում, որը որ դուք չեք ցանել, դուք հայտնվել եք մի հատ դաշտում, որտեղ քայլելու, պայքարելու, որտեղ հունձանելու ոչ մի տեսակի հմտություն նախ չունեք, երկրորդը չեք էլ ունենա նման ռեսուրսներ առասարակ։ Որովհետեւ օրինակ, ցանկացած օրինակը վերցնենք, Հիսուս Քրիստոսի մասին ֆիլմ օրինակ բերեցիք, որը նկարվել է Հոլիվուդում։ Այո։ Դե դիմա փորձեք Հոլիվուդում գնալ։ Գիտեք, եւ որևէ ձեր իրավունք պաշտպանեք։ Դա որ պետքա արձագանք լինի այդ ամենից։ Այո, արձագանք շատ է եղել եւ տարբեր ֆիլմերով եւ տարբեր ցանկացած արձագանք ինքնիրային ռեկլամա է։ Գիտեք, չէ՞։ Ցանկացած այդ կարգի արձագանքը ռեկլամա է։ Սեֆ PR-ի մասին լսել եք։ Որը շատ ավելի ժերեկեմն արդյունավետ աշխատում։ Եթե մարդը մոտ բնական հարց առաջա։ Ասում ես կամ որ ասում են, ես կամ վատն այս սպոմը, չնայեք դնակ էտ ինչ է, էտ էլ արեկլա։ Էլ է բազիով ամը։ Իշկան զորայղ ձևով պայքարեք դրա դեմ, դուք ձեր այցը, ձեր էտ ամեն ինչը ներկա, դուք խոսելով էտ ֆիլմի մասին, դրա թերությունների մասին, առանց նրանց կոմից փող ծախսելու դուք ռեկլամ եք անելու։ Դրա համար եմ ես ասում, մենք երբ որ մեր վրա գալիս է ջերեղը, ոչ թե մեզ պետք է գնանք ասենք, ոչինչ որ ջերեղը իմանա, որ մենք այստեղ կանք, դրա համար ես կարող ենք ոտքերի վրա թողա թեկուս քշի տանի, բայց այնուամենայնիվ մի հատ խոշնդոտ հանդիպի, որ ինքս քինք չեն զգալու։ Ավելով գնանք, կարող ենք բարձր սարի գլխին մեր հետ տանենք մարդկանց, որ փրկվենք այդ ջերեղից։ Մենք պետք է օգտագործենք այն ռեսուրսները, որ մեզ հասանելի է, մեն ռեսուրսները, որ հասանելի է։ Մտում եք մի հատ դաշտ ու փիչում, որպես իրավաբան ձեզ ասեմ, էլի գիտեք ինչքան դժվար է այդ կարգի թեմաները ապացուցել։ Որտեղ դուք ասում եք դա իմ դավանանքի, դա իմ սուր զգացմունքներին է կապվում, իմ իրավունքներին է կապվում, նայեն ասում է, ես էլ իմ արտահայտվելու ազատությունը, ես էլ սենց եմ տեսնում ես երևույթը, ես Քրիստոսին սենց եմ տեսնում։ Մեկը նկարում արդենց տեսնելով, չէ՞, դու ես ասում ես ինչ ես նկարել, ասում ես էսի բանա, չգիտեմ, մորս նկարն է։ Ասում ես, բայց ու՞ն ատեղ մեր, ասում ես, տենց եմ տնում իմ մորը։ Չէ, չգիտեմ ինչ անեմ, կարել ասում ես, տենց եմ, ինչ ծայրավություն եմ ես ուղղակի մորը հատուկ բերեցի, որ ինչ կարգի ծայրավոր եք արդ ամեն ինչը դրսևորվի։ Հիմա այդ մարդը այդ ֆիլմը տենց է տեսնում, Հիսուսին տենց է տեսնում, հոգևորականին տենց է տեսնում, ինքը այնքան կբացատրի ձեզ, ու տենց կմտնեք այդ որոգայթերի մեջ, ոչ թե դուրս կգաք, հետո կտեսաք, որ ծերացակ, կտեսաք, որ դրանից իրանք ավելի ուժեղացած դուրս եկան եւ այլն եւ այլն։ Պետք է ռեալիստ լինել։ Ռեալիստ, իսկ ռեալությունը մեզնից պահանջում է, որ մենք այստեղ նստած այն ինչ որ իրականում մեր ձեռքերում է, այն ինչ որ մեր ուժերի սահմաններում է, ուժեղացնել ընտանիքը, ուժեղացնել եկեղեցին։ Իրականում նայեք, այս մարտա հարավելը կոչված, երբ որ դուք այդ ամեն ինֆորմացիային դիտապետում, ինքը շատ պրիմիտիվ բան է դառնում։ Շատ պրիմիտիվ բան է դառնում։ Այնքան պրիմիտիվա ձևը, մեթոդը բանը, որ կարող ծիծաղակ պոստը։ Բաբշե, էլի, ասենք, երբ որ դուք այդ ամեն ինչին արդեն դիտապետում եք, դուք գիտեք, ձեր հարցերի, մեր բոլորի հարցերի պատասխանը մեր սրբ գրքում գրած է։
մեր ներսին գոյացած հարցերը, միջազգային հարաբերություններին գոյացած հարցերը, ամեն ինչ պատասխանները գրած ան դեր։ Եվ որ դու այդ ամեն ինչ տեսնում ես իրականությունը, ոչ թե սենց ընդնում ես պանիկայի մեջ, ցայտոտի մեջ, ու տեսակ եք կան սենց նորմալ է, ամեն ինչ նորմալ է, գիտենք խիարվում, հետ գիտենք ինչ նպատակը հետապնդում, չէ, ու գիտենք ամենակարևորը ոնց պայքարենք, իսկ ամենակարևորը այն է, որ եթե մենք այդ ամեն ինչը գիտենք, ինքը մեր համար դառնում է բացարձակ անվտանգ, հասկանում եք, ինքը մեր համար անվտանգ է, նայեք, տեսեք, բայց խնդիրը որն է, չեք կարողանում, մենք չենք կարող վերադառնալ միջինձարը, չէ, չենք կարող տանել ոհոգներին արել խարույկների վրա, միակ մեր եղանակը, ընտանիքն է, միակ մեր եղանակը, եկեղեցին է, մեր հոգևոր արժեքներն են, իրանք են դա գիտակցում, որ գիտես, որ իրանք են գիտակցում, տեսնում ես, թե բաց այդ եւ թաքնված ինքն ի՞նչ մեթոդով ակոտեն պայքարում, այդ ժամանակ ինքը դառնում ավնաս, ինքը անընդհատ կատարելագործվելու է, իր մեթոդները կատարելագործվելու է, մուլտֆիլմի միջոցով է գալու, մուլտֆիլմը նայելու ես, դու չես հասկանալու, որ այդ մուլտֆիլմի միջոցով քեզ քարոզվեց այդպես մի բան, մուլտֆիլմը նայելու ես, քո երեխուն նստածելու ես երեխետ, նայ դու չես գիտակցելու, որ այդի իր մեջ դա զբաղ է դա վտանգներ է բարում։ Այսինքն ես ինձ հասկացա, մենք եթե հոգեոր առումով զորանան, այո, դիապետենք այդ գիտությանը, հա, դա մեր առումով պրիմիտիվից են պրիմիտիվ։ Հենց այդ է, պրիմիտիվից են պրիմիտիվ դառնում։ Ուզի նոր ֆիլոսոֆական քո գամքին հակառակ ու երեխաներին սովորացում են այն, ինչի ասեմ, քո համար ընդունելի չի, այսինքն այլասերուն ուզում։ Ահա, նայած ինչ սահմանյա էդի կարակ պաշտպանեք, որովհետև երեխաների իրավունքները իրենք հատուկ պաշտպանություն ունեն, հատուկ պաշտպանության ենթակա իրավունքներ են, այսինքն այդտեղ պաշտպանության ծավալը մի շոփի փոքր ավելի մեծ է, այդ նյուանսները հաշվի առնովա եւ բայց շատ վտանգավոր է, իհարկե մտնում են նաեւ դպրոց, իհարկե մտնում են նաեւ մանկապարտեզ, ինչու ոչ, ես ասում եմ մուլտիկը, ես մտածում եմ մուլտիկը մուլտֆիլմը ասեմ, որ մուլտֆիլմի մասին դուք մտած ուշադրություն դարձեք, խնդրում եմ բոկա բոկա ա ենթագիտակցության վրա եւ այլն իրենք ազդում են երեխայի վրա, այդ վտանգավոր, այդ չպիտի լինի, այդ երեխայի իրավունքների պաշտպանությունը կա, բայց եթե միջամտությունները շատ կոպիտ են, հա, որոշ դեպ դու կարող ես պաշտպանել, այսինքն միջամտությունը դուրս է գալիս այն միջամտության սահմաններից, որ օրենքը թույլ է տրված, ըստ էության ինքը ինչ ասում, ոնց պատու պետք է երեխային հավասար, թող երեխան ինքը որոշի ինքը որ ճանապարհով որոգությամբ գնալու, բայց երբեմն դասելով հանդերձ իրանք կողքից նա սիմուլներ են տալիս, որ ստացվում է ոչ թե երեխուն ազատություն տվեցին, որ ինքը քայլել, պատրանք ստեղծեցին, որ տալիս են ազատություն երեխուն քայլելու ուղղությամբ, իրականում իրանք ուղղություն տվեցին այդ երեխային, թե որ ուղղությամբ շարժվի, այդտեղ կարակ միջամտեք, շատ նուրբ է, բայց կարակ միջամտեք, բայց այն եմ ասում, եթե երեխան տանից գնում է առողջ, ճիշտ դաստիարակված, եթե դուք չեք սպասում, որ երեխուն դրա մասին առաջինը դպրոցում ասեն, հասկանում եք, մենք էլ պետք է քայլենք ժամանակի հետ, այսինքն մենք էլ պետք է տենանք այդ մեթոդները տեսանք, նույնը մենք պետք է ասենք, ժամանակի հետ հասկանալը, չարը շատ ագրեսիվ է իր օրենքները կարգելու մեջ, ես դրա համար եմ հարցնում, տեսեք դասական իրավաբանությունը մեզ ոնց է սովորացնում ժամանակին, ասում է որ հասարակական հարաբերություններն են կարգավորվում, սպիֆոր օբյեկտիվ օրեն զարգանում է, ծակում է հասարակական հարաբերությունը, իսկ որպես կանոն հասարակական հարաբերությունը ինքը օբյեկտիվ երևույթների ազդեցության տակ է ցակում, զարգանում եւ հետո առանջություններ առաջանում այդ հասարակական հարաբերությունները օրենքի միջոցով կարգավորել։ Մեր քրիստոնեության մեջ Քրիստոս ոնց ասում, ասում օրենքը ձեզ տրվեց ձեր դաժանասրտության, չէ՞ պատճառով։ Իզա ժիստակա սերդիա բաշուն, չէ՞։ Հստակասրտության, այս բաց։ Ասում օրենքը ձեզ դրա համար, ոչ միջև այդ ամեն ինչ նորմալ հարաբերությունների բարական օրենքները բավարար են։ Երբ որ դուք դուս եկաք արդեն ձեր համար բարական օրենքները քիչ էին դաժանացած, ձեր համար արդեն օրենքներ գրվեցին, որը պաշտպանվելու էր արդեն պետության արգադրանքի ուժով, չէ՞, ով խախտել ոչ թե ամոթանք էին տալու, այլ պատժելու էին, բանտ էին նստացնում, սպանելու էին եւ այլն, ապահովում էին օրենքի կատարումը, բայց հիմա բոլորիս համար պարզ է, որ արժեքներ կան, որոնք հասարակության մեջ իրաց օբյեկտիվ պետք է հունով գնան, չեն զարգանա, չեն արմատավորվի, հենց այդ տղա տղա ամուսնություն, աղջիկ աղջիկ, ինչ է պետք անել, դրա համար պետք է աշխատացնել մեխանիզմները, որովհետև այն մարդիկ, որոնք ուզում են, որոնց ոտնձգում են ընտանիքի մեր կարծիքով նոմեր մոտեցման, իրանք ինչ են անում, իրանք սկզբից տալիս են այդ օրենքը, հետո սկսում են պաշտպանել այդ օրենքը, եւ մենք ոչինչ չենք կարող հիմա այս պայմանությամբ այդ օրենքի դեմ անել, եթե մենք ուզում ենք ինչ-որ բան փոխել, պետք է աշխատենք կամ չփոխել, մենք պետք է անենք դա մեր ընտանիքում, մեր հոգևոր աշխարհում, մեր դաշտում, թե չէ հակառակ պարագ ու անպայման
քայլենք այդ նոր տեխնոլոգիաներին համընթաց։ Մենք պետք է մեր ռեսուրսները ամենավատը ո՞րն է, որ ռեսուրսները դա էլ ամենթու։ Երբ որ քո ուժը գիտե եւ քո ուժը հնեց նանը որ դու չկենտրոնացնես միտեղ։ Բա թվում է թե պատրանքային նպատակներ են տալիս իբր քո նպատակին հասնելու համար գլոբալը շատ լավ միջոց է, բայց իրականում քո ուժերը ծրում են։ Ուժերը պետք չի տես ծրել։ Պետք է կենտրոնանալ նրա վրա, որ լավ երեխեք դաստիարակել, ուժեղ ընտանիք ունենալ, ուժեղ եկեղեցի ունենալ, եկեղեցու մեջքին կանգնած լինել եւ դա եկեղեցուն էլ է վերաբերում, որովհետեւ առաջին պահպանորդները եկեղեցու հենց քահանաներն են, չէ՞, սպասավորներն են, հոգևորականներն են եկեղեցու։ Դա բոլորը ես եկեղեցի ասածը, իսկ շատ ավելի լայն հասկացություն ունի իրականության մեջ իմ կարծիքով։ Այսքանը։ Շնորհակալություն հայտնենք։ Կարծում եմ օգտակար է, չէ՞։ Լուրջ, լուրջ, լուրջ խնդիրներ մեր համար լուծվել։ Այսինքն մենք գիտեք ինչի, շատ նման է սրան, երբ որ մարդը նեղ վիճակի մեջ է, պաշտպանության կարիք ունի, ասում է ինձ պաշտպանի, ինձ պաշտպանի, ինձ պաշտպանի, այդ մարդու վիճակը ինչ կլինի, ավելի բարդ կլինի, բայց մարդը ինչ պետք է անի, պետք է ինքը կազմակերպի եւ ինքը սկսի իրան պաշտպանել։ Հա մենք ասում ենք պետություն, արի մեզ պաշտպանի, մենք ասում ենք, չգիտեմ, իրավաբաններ մեզ պաշտպանեք, օրենք մեզ պաշտպանի, ես ինչ մեզ պաշտպանի, ինձ մեզ պաշտպանի, այդ մարդու վիճակը լավ չի, մենք պիտի զորանանք, հա, մայ մարդիկ գալիս են ասում են թուղթը գերեք գտել տնից, ինչ անենք, ասում են բանի տեղ մի դիր, ոնց ասում են բանի տեղ չդերեմ, ասում ձեր, եթե ձեր տնից 3 հատ է գտնվել, եթե գնաս մեր տունը փնտրես, կարող է 300 հատ գտնես, բայց մենք բանի տեղ չենք դնում, մեզ չի վնասում այդ բանը, այսինքն դուք դրանից վախենում եք, ձեզ վնասում է, ասում եմ զորացեք, ասում են ոնց, ասում աղոտ կարեք, պատարակի մասնակցեք, սուրբ հաղորդություն ստացեք, սուրբ գիրք կարդացեք, այսինքն աստծով զորացեք, որպեսզի այդ չարից էլ չվախենաք։ Երբ որ մենք տկար ենք, վախենում ենք, երբ որ մենք զորեղ ենք, հա, այդ դրանց, այդ էլ սմաներից կարծում եմ չենք վախենա։